Ողջույն բոլորիդ եւ բարի օր։ Ուրեմն այս հեռախոսը իմ Instagram-յան հեռախոսն է եւ այս հեռախոսը իմ Facebook-յան հեռախոսն է։ Եվ իմ կարծիքով ես բավականին ժամանակ եթեր դուրս չէի եկել, այսպես ասած սոցկայքերից դադար էի վերցրել։ Շնորհակալ եմ շատ յուրաքանչյուրիցդ, ովքեր որ դեռ մինչ օրս հետևում են իմ էջը եւ այս բավականին դադարից հետո իմ կարծիքով շատ-շատերը սպասում են իմ երևի մտածում են, որ ես դեռ ասելիք ունեմ այս ամենի հետ կապված։ Ես լուր հետևում եմ բոլոր այն ամեն ինչը ինչ տեղի է ունենում սոցկայքերում, Հայաստանում, լրատվականներում եւ իմ կարծիքով ես ուղղակի սա այսպես տեղադրեմ եւ իմ կարծիքով իմ ասելիքը կարող է շատերդ համաձայն լինեք հետը, կարող է շատերդ համաձայն չլինեք, բայց սկսեմ իմ կարծիքով խոսելը։ Երբ որ ինձ հարյուրավոր ընտանիքներ ուղարկում էին իրենց զինվորի նկարը, անհայտ հերոսների նկարը եւ խնդրում էին, որ տարածեմ իմ էջով, ասեմ ձեզ հետեւյալը. այն մարդիկ, ովքեր որ չգիտեն, բազմաթիվ մեր թշնամին ընտանիքների, քանի որ բոլոր նկարների վրա գրված է եղել հեռախոսահամարներ, շատ ու շատ այդ մեր հերոսների ընտանիքներին, թշնամին, լինելով կեղտ ադրբեջանցին եւ շուն թուրքը, այդ նկարների վրայի հեռախոսահամարներով, Viber-ով, WhatsApp-ով ուղարկել են դիակների նկարներ։ Եվ իմ էջս, քանի որ նրանք շատ ակտիվ են հետևում, որովհետեւ մենք ամեն օր տասնյակ իրենց էջերին բլոկ ենք անում։ Ես այդ ամենը այդ նկարները չէի տեղադրելու իմ էջով եւ տարածեի եւ շուն թուրք ադրբեջանցուն եւ այդ կեղտոտներին առիթ տայի, որ իմ էջից նաեւ քաղեն հերոսների ընտանիքների հեռախոսահամարներ։ Ասեմ ավելին, երբ որ մենք տեղադրում ենք նման նկարներ եւ խնդրում ենք, որ բոլորը տարածեն այդ նկարները, ես մենակ ուզում եմ հասկանամ, ես լինելով ԱՄՆ-ում, ինչ որ մեկը լինելով Արտաշատում, ինչ որ մեկը լինելով Գյումրիում, ինչպես էր գտնելու եւ ընտանիքին տեղեկություն տալու այդ անհայտ հերոսի մասին։ Այդ նկարները իրականում պետք է գնային բոլոր հիվանդանոցների դռների վրա, որ բուժանձնակազմ, մորգի աշխատող, բուժքույր, բժիշկ նրանք կարողանային ճանաչեին այդ տղաներին։ Facebook-ը եւ Instagram-ը բավականին վնաս է մեզ տվել, քան օգուտ այս ամեն ինչում։ Հենց այդպես պատճառով շատերը, որ ինձ գրել էին, որ իրենց անհայտ հերոսի նկարը տարածեմ, ես հենց այդպես պատճառով չեմ տարածել։ Եվ լսելով եւ իմանալով, որ տարբեր անհայտ հերոսների ընտանիքների WhatsApp-ներին եւ Viber-ներին ուղարկվել են դիակների նկարներ, ասել համեցեք սա է ձեր տղան, դա ես չեմ ցանկանա նույնիսկ իմ թշնամու մորը ծնողին, որ նրանք նման հաղորդագրություն ստանան։ Բավականին հեռախոսահամարներ են տարածվել իհարկե եւ այդ ընտանիքները ստացել են փակ համարով զանգեր, շատ ու շատ ոչ բարի խոսքեր, լինի ադրբեջաներեն, լինի թուրքերեն։ Այն մարդիկ, ովքեր որ ինձ նոր են միանում, հիշեցնեմ ձեզ, որ սա իմ Instagram-յան հեռախոսն է եւ ես այստեղով ձեզ խոսում եմ իմ Instagram-ի հետևորդներ եւ այս հեռախոսը իմ Facebook-յան էջն է։ Եվ շաբաթներ առաջ ես տեղադրել էի մեկ գրառում եւ հիմա ես կանրադառնամ այդ իմ գրառմանը։
Ես գրել էի եւ դարձրել էի իմ էջի այդ գրառումը հարթակ, որտեղ որ կարող են անհայտ կորած հերոսների ընտանիքները օգտագործել այդ հարթակը, այդ գրառումը եւ տեղադրել իրենց անհայտ զինվորների նկարները։ Որ նախ չասեն շատերը, որ ես նման բանում չեմ մասնակցել, չեմ օգնել։ Եվ միաժամանակ հավաքել հետևյալ տեղեկությունը։ Այդ գրառման տակ կա մոտավորապես 3500 կոմենտ։ Եվ այդ 3500 կոմենտի մոտ 3500 կոմենտ։ Եվ այդ 3500 կոմենտի տակ կա մոտ 2200 անհայտ հերոսի նկար։ Մոտավորապես 200-ը կարող է կրկնված լինեն, մնացածը մարդիկ կոմենտներ, գրառումներ։ Հիմա ես ուզում եմ դուք հասկանաք, երբ որ մենք շատերս տեղադրեցինք, որ մենք 4700-ից ավել զոհ ունենք, շատերը տեմ, որ տնավարի վրա տվեցիք մի քանիսից, ես հիմա ուզում եմ հասկանամ, այս 2000 տղան ուր են։ Եթե մենք հիմա ունենք 2300 զոհ, ըստ տվյալների, ուր են մնացած այս 2300 տղաները։ Խնդրեմ, ուր են, անհայտ կորած, ոչ ձեն կա, ոչ ծպտուն կա, ընտանիքը ոչ մի տեղեկություն չունի, ուր են։ Երբ որ, նայեք, ես ասել եմ ու կասեմ, իմ համար բացարձակապես կապ չունի, թե աթոռին նստած է Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Պողոս Պողոսյան, չգիտեմ, Սամվել Սիմոնյան, Արման Սահակյան, ինձ համար կապ չունի ով է նստած այդ աթոռին։ Իմ համար մենակ կարևոր է զոհված եւ վիրավոր հերոսների ընտանիքները եւ իրենց կարգավիճակը։ Հիմա ասեմ հետեւյալը։ Բարձրաձայնել են, որ համահայկական հիմնադրամից պարոն Փաշինյանի թիմը ստանում է 40 միլիոն պարգևավճար։ Բերեք չասենք պարոն Փաշինյան, բերեք չասենք Փաշինյան, ասենք, չգիտեմ, պարոն Սահակյանի թիմը ստանում է 40 միլիոն պարգևավճար։ Իսկ պարոն Ավինյանի, բերեք Ավինյանը չասենք, պարոն Թորոսյանի թիմը ստանում է 27 միլիոն պարգևավճար։ Ոչինչ չենք կարող անենք, ոչինչ չենք կարող անենք, դա իրանք ասել են, իրանք անում են, վերջ։ Նրանք նախկիններում թաքուն էին անում, այս մարդիկ բարձրաձայնում են, okay? Հիմա, բերեք անենք պարզ մաթեմատիկա, որ հիմա շատերը նեղվում են ու վրդովվում են ու բողոքում են, ուզում են ասեն, ուր է այդքան հավաքած համահայկական հիմնադրամի փողը։ Բերեք մաթեմատիկա անենք, որովհետև շատ մարդիկ իրոք իրենց վերջի կոպեկը, իրենց այն ամենա փոքր ինչ գումարը նվիրատվություն են արել համահայկական հիմնադրամին։ Հիմա չգիտեմ, մոտավորա, ես վերջի անգամ չեմ հիշում, երբ եմ տեսել այդ համահայկականի վերջնական թիվը, բայց եթե չեմ սխալվում, մոտ 190 միլիոն։ Այո, 190 միլիոն։ Կներեք մեկ վայրկյան։ 190 միլիոն դոլարից հանում ենք 40 միլիոն, դա կմնաց 150 միլիոն։ Հանում ենք 27 միլիոն, դա կմնաց 123 միլիոն։ Okay? Իմ միակ լսելով ես հասկացել եմ, որ բոլոր այն ընտանիքները, ովքեր որ Արցախից իրենց տնից դուրս են եկել եւ լքել են իրենց անդորը, հանգիստը, տունը, տեղը եւ ամեն ինչը եւ տեղափոխվել են Հայաստան կամ որևէ ուրիշ տեղ, այդ բոլոր ընտանիքի անդամներին յուրաքանչյուրին հասնում է 68,000 դրամ ամեն ամիս։
Իմ իմանալով մոտ 90,000 մարդ ընտանիք իրենց տնից տեղափոխվել է դուրս։ Կապ չունի Հայաստան, թե ուրիշ շրջան, չգիտեմ, տնից դուրս են եկել։ Եվ եթե այդ 90,000-ը բաժանենք 123 միլիոնի, չէ, կներեք, 68,000 դրամ է ստանում ամեն մի մարդը, okay? Ասենք մի ընտանիքում կա 4 հոգի, 68,000 դրամ, կներեք, անգամ 4, ամեն ընտանիք ստանում է 272,000 դրամ, դրամի կուրսն է 500, դոլարի կուրսն է 500, այո, չէ, ճիշտ եմ հաշվում, 272,000 դրամը բաժանեք 127 միլիոն դոլարի, նշանակում է այս մարդիկ մոտ 10 ամիս, մի վայրկյան ժողովուրդ, այդ անասուն կար չէի տեսե, հիմա տեսա, 272,000 դրամ ամեն ամիս ստանալու են այդ ժողովուրդը, հարց, երբ որ բարձրաձայնել են, որ ամեն ամիս ստանալու են 68,000 դրամ, 62, 60 և այլն, քանի ամսով, այդ քանի ամսովը ես չեմ լսել դեռ, Արշակ Մուրադյան, ինչն է սխալ, դա է բարձրաձայնած, ամեն ամիս չի, մի անգամ են ստանում, չէ, ամսեկան է գրված, բարձրաձայնել են ամսեկան, ուզում եմ իմանամ, քանի ամսով, ես նույնիսկ ինձ մենակ հետաքրքիր է, ուր է գնում համահայկական հիմնադրամի փողը, բոլորդ ասում եք մի անգամ, բայց մի անգամ չի, բարձրաձայնված է, որ ամսեկան, ես կարդացել եմ ամսեկան, ես չեմ բարձրաձայնում ինչ-որ մի բան, եթե հստակ չեմ, կամ երբ որ 40-ից 44 օր տղաները, տղամարդիկ գնում են, հասնում են դիրքեր կյանքի ու մահվան դեմ, կռիվ են տալիս, հետ են գալիս ու ստանում են 103,000 դրամ։ Դա որ փողից է, մեր հավաքած գումարից, համահայկականի, չէ, պետական գումար է։ I don't think it's one time, you guys keep writing one time, it says monthly, ես կարդացել եմ ամսեկան, եթե մի անգամ վայա, խնդրեմ դա ուղարկեք պաշտոնական ինչ-որ մի հատ էջից, խնդրեմ ուղարկեք։ Հիմա ինչ-որ պետք է ասեմ վերաբերվում է մեր Սփյուռքի հայերին, Սփյուռքի հայեր, այդ որ դուք ձեզանից դուրս գնում եք, Հայաստանում բացում եք պրոթեզավորման կենտրոն, Հայաստանում բացում եք, չգիտեմ ինչի կենտրոն, Հայաստանում բացում եք, չգիտեմ ինչի եք Հայաստանին ավելի ինվալիդ սարքում, ինչի, եթե ինչ-որ մեկը պետք է լիներ, որ Հայաստանի զինվորների համար կբացեր պրոթեզի ինչ-որ մի հատ կենտրոն, վերականգնողականի չգիտեմ ինչ, ինձանից ոչ մեկը առաջ չէի կանգնի։ Ձեզ թվում է, որ 2016-ի տղեկը, ովքեր ոտու ձեռ են կորցրել, ոտու ձեռ չունեն հիմա, աշխարհի ամենալավ պրոթեզավորումը իրանց համար է արվել։ Ունենք Սարգիս Ստեփանյանը, ով չունի 2 ոտք, 1 ձեռք, ունի մի հատ ձեռք, որի այդ ձախ ձեռքով ինքը դարձել է աշխարհի չեմպիոն։ Այդ տղան ստանում է իր բոլոր պրոթեզները անվճար ու տարբեր երկրներից։ Հիմա, որ ստե լոսում, ես տեսնում եմ աչ ու ձախ, donation this, donation that, live ենք անում, որ փող հավաքենք, live ենք անում, որ չգիտեմ ինչ բացենք։ Ինչի եք երես տալիս, այդքան արել եք, սպասեք տեսեք ձեր գումարը որտեղ է ծախսվում, որովհետև հաստատ ոչ մի վիրավոր զինվորի մի ամսում այդ ամբողջ այդ կտրված ոտքի վերքի վրա հաստատ պրոթեզավորում չեն դնելու։ Միլենա Քուերդա, տիկինը նախ դուք եք,
Հետո մի օր կհասկանաք ես ով եմ, տիկին ջան, նախ դուք ով եք։ Վիրավորվեցի, բայց ես ուզում եմ, որ լոսի հայերը մի վարքյան հետ կանգնեք այս ամեն ինչից։ Նայեք, տեսեք, նախ Հայաստանը ինչ է անում, որտեղ է ծախսում այս ամեն գումարը։ Հետո նոր փորձեք հասկանաք, թե ուրիշ էլ ինչով կարաք օգնեք Հայաստանին։ Որ դուք գնացիք ու պրոթեզավորման կենտրոն բացեցիք Հայաստանում։ Բա Հայաստանը ինչ անի այդ զինվորների համար։ Ասի դե լավ, դե սփյուռքը անում է, մենք ինչի խառնվենք։ Էլի եմ ասում, լինի պարոն Փաշինյան, լինի պարոն Սարգսյան, լինի պարոն Քոչարյան, իմ համար հետ հետաքրքիր չի, ով է այդ աթոռին նստած։ Իմ համար հիմա Թորոսյանն ու Հարությունյանն ու Սահակյանն ու չգիտեմ ովքեր են։ Ով ուզում է լինի այդ աթոռին նստած։ Ինչի եք ավելի երես տալիս։ Ինչի եք ավելի առիթ տալիս, որ Հայաստանը ասի, դե սփյուռքը կա։ Մենք ինչի համար անենք։ Իրան գալիս հենց դե կենտրոն են բացում։ Այդ պրոթեզների գումարները պահեք։ Թողեք անեն։ Լոս Անջելեսի հայեր, stop. Stop. Stop with opening up centers in Armenia. Stop with doing all this nonsense that you guys are doing in Armenia. Որովհետև ձեզնից առաջ այստեղ մարդ կա, որ հաստատ ձեզնից մի վայրկյանում առաջ կմնի։ Մի վայրկյան շուտ կբացի։ Ոչ մեկդ, իմ չափ վիրավոր զինվորի ու զոհված զինվորների ընտանիքի մասին չմտածեք։ None of you. Այս պատերազմի ժամանակ լիքը մարդ, որ չգիտեր սկի Հայաստանը քարտեզի վրա որտեղ է, նույնիսկ չգիտի Հայաստանի շրջանների անունները, մարզերի անունները, դարձել են զինվորի մասին մտածողներ, դարձել են զինվորի մասին մտահոգվողներ, դարձել են զինվորի համար փող հավաքողներ, ու դարձել են վերականգնողական կենտրոններ, բացողներ, դարձել են են ամենահոգատարները։ $190 միլիոն քիչ փող է։ Հա, $190 միլիոն քիչ փող է։ Թող սպասեք այդ սկզբից մի հատ ծախսեն այդ ամեն ինչը։ Ճիշտ տեղերում։ Ցույց տան, որ 190 միլիոնի 3 միլիոնը գնացել է, չգիտեմ, այս պրոյեկտին, 4-ը գնացել է այս պրոյեկտին, 6-ը գնացել է այս պրոյեկտին։ Հետո նոր դուք, եթե տեսնեք, որ էլ հերիք չի անում, պակաս է։ Եթե 190 միլիոն դրել ենք, մի հատ էլ 190 միլիոն կդնենք։ Ես էլի ամեն ինչից կկտրվեմ, մի հատ էլ հետ կգնամ։ Աչու ձախ ինձ մեսեջներ ա գալի, թագուհի ջան կմիանաք լայվին, գումար ենք հավաքում, չգիտեմ ինչի համար։ Թագուհի ջան կմիանաք լայվին, գումար ենք հավաքում, չգիտեմ ինչի համար։ Կենտրոն ա բացվում Հայաստանում։ Ինչ կենտրոն։ Ինչ կենտրոն։ Հիմա այդ տղաներին մենակ պետք է զուտ հոգեբաններ եւ Հայաստանի բժիշկներն ու հիվանդանոցները։ Իրանց ուրիշ ոչ մի բան հիմա պետք չի։ Եթե դուք ունեք հոգեբան ընկերներ, եթե ունեք հոգեբան ծանոթներ, եթե դուք ինքներդ հոգեբան եք, ոչ թե հոգեբուժ, խնդրում եմ չխառնեք այս երկուսը։ Հոգեբուժ ու հոգեբան։ Հոգեբուժները Հայաստանում բազմիցս անգամ տեսել եմ, որ ընդհանրապես քնաբեր, ես շատ գիտեմ ինչեր են տալիս։ Ու քնացնում են զինվորներին, դեղորայքով եւ այլն։ VOA something helping out, we see it live. Okay, listen. And listen to me good. VOA ով ուզում է լինի վերականգնողական կենտրոն Հայաստանի, այդ հաշմանդամների կենտրոնը Հայաստանի, պլանի գլխի առաջի գլխի այդ վերականգնողականը անուններ չտամ, որովհետև ես բոլորդ գիտեք թե ես ինչպես եմ դրանց հանդեպ տրամադրված, դրանք նախ եւ առաջ պետք է վերականգնեին այն զինվորներին, որ 2016-ին առիթ եղան, որ իրանք այդ վերականգնողականը բացեն, որոնցից մի քանիսը հիմա իմ լայվը նայում են Facebook-ում, որոնց ծնողները մինչև օրս էլ ասում են թակ ջան, երեխես ճմրտվել է, ձեռը չի բացվում։ So այդ VOA լինի Հայաստանի որևէ վերականգնողական կենտրոն, նախ եւ առաջ թող նրանք
հետ գնան 2016-ի, 2009-ի, 10-19 տարեկանները, որ կռվել են, այդ տղեկի ձեռի մկանը բացեն, քայլելը ավելի վարժացնեն։ Ոչ թե ամեն պատերազմից մի հատ առիթ գտնեն, ալե հոպ, դրամահավաք, մեզ պետքա նոր շենք, մեզ պետքա չգիտեմ ինչ, հետ գնացեք 2009-ից, 2004-ի, 2016-ի, Այն մարզերից այն երեխեքը, որ չեն կարողանում հասնեն Երևան, մտածեք այդ երեխեքի համար։ Որովհետև այդ երեխեքը 2016-ին, 4-ին, 9-ին պահել էին իրենց կյանքի գնով այն հողերը, որը հիմա որ մերը չի։ Okay? So, բենջին էլ է համաձայն։ So, ուրեմն, թող իրանք սկզբից հետ գնան։ Այն տղեկին վերականգնեն։ Հետո նոր մտածեն, թե որտեղ թազա շենք դնենք, որ նորից ռոկոկո կոբալտ ռեմոնտ անենք մեջը, որ նոր վիրավորների բերենք։ Stop. Բոլորդ stop. Աննա Հակոբյանի ֆոնդը բավականին գումար է հավաքել։ Ես վստահ եմ, որ Աննա Հակոբյանը այլևս այդ ֆոնդի նախագահ չի, բայց վստահ եմ մի ձև կարող է ինքը այդ գումարից որոշակին տրամադրի նորմալ խոսաթագ, ես շատ նորմալ եմ խոսում, եթե ինչ-որ մի բան եմ ասում, որ ձեր դուրը չի գալի, ուրեմն ձեր խիղճը մի քիչ հանգիստ չի այդ ասածից վրա, so դուք կարաք գնաք, այսպես ասած գրողի ծոցը, so ես բավականին լռել եմ, Բենջի, ես բավականին լռել եմ և բավականին նայել եմ, թե տեսնեմ ինչ է կատարվում, եթե դուք ինչ-որ մի բանով ուզում եք օգնեք, գրում են, what do you suggest, ինչ ես խորհուրդ տալի, եթե դուք ինչ-որ մի բանով ուզում եք օգնեք, անմիջապես կապ հաստատեք հերոսների ընտանիքների հետ, անմիջապես կապ հաստատեք հերոսների ընտանիքների հետ, և ինձ կներեք, մի վարկյան ես բերեմ այն ցուցակը, որ ինձ մոտ է, շատ կներեք, մեկ վարկյան, Ես վերադարձա, խնդրեմ, բոլորը զոհված ընտանիքների ցուցակ, իմ վերջի այցից, տեսնում եք, և այս ցուցակները ես վերջի անգամ թարմացրել եմ հոկտեմբեր 2014-ին, ցուցակ համար 1, էջերի հաստությունը, վստահ եմ տեսնում եք, ցուցակ համար 2, էջերի հաստությունը, մի տարածք, ցուցակ համար 3, որը մենակ Երևանն էր, բայց սա վստահ եմ արդեն կրկնակի է, Սա իմ ամենաառաջի ցուցակն էր Շիրակի մարզի համար, ընդամենը 4-5 էջեր, բայց վստահ եմ հիմա շատ ավելին է, տարբեր մարզերի տարբեր ցուցակներ, մի տեղ կար, որ մի էջ էր, խնդրեմ, հաստությունը նայեք, խնդրեմ, բոլորը մի քանի էջանոց, Սա այն վիրավոր հերոսների անուններն են, որոնք որ մենք այցելել ենք Աստղիկ հիվանդանոցում։ Խնդրեմ։ So, այդ որ բոլորը ասում են ինչով օգնենք, ինչ անենք, ամենաճիշտը այն է, որ քանի որ Հայաստանի Հանրապետության 1000 դրամների ֆոնդին, իմ կարծիքով, այլևս էլ գումար չկա, կամ շատ քիչ գումար է, որ օգնեն մեր հերոսներին, թոշակով զոհված ընտանիքներին առաջի 10 միլիոն դրամը, հետո 20 տարի, թե 30 տարի, $500 ամեն ամիս։ Ավելի լավ է դուք կենտրոնանաք այդ հերոսների ընտանիքներին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու վրա։
Ես վստահ եմ շատերդ ունեք բավականին հարազատներ, բարեկամներ Հայաստանում եւ վստահ եմ ամեն թաղամասում կա մի հոգի, ով կարող է ձեզ տա 3 կամ 4 անուն։ Վերցրեք այդ մարդկանց անունները, տվյալները եւ դուք ինքներդ գնացեք այստեղ Լոս Անջելեսում կամ որևէ միտեղ փողի փոխանցման կետ կա, Moneytoon, Global Exchange Shipping, չգիտեմ, տարբեր Universal Exchange եւ ուղարկեք այդ մարդկանց գումար, դուք ինքներդ։ Այտենց մարդ չկա, որ մի հոգի ծանոթ չունենա Հայաստանում եւ չեմ կարծում որևէ մեկը ձեզ չի կարա օգնի տվյալով։ Ընդամենը պետք է հերոսի մամայի, պապայի հեռախոսահամարը եւ իրենց անուն ազգանունը։ Եվ դուք ինքներդ ուղարկեք այդ մարդկանց 200, 300, 400, 100, ինչքան որ կարող եք։ Այն ընտանիքները, ովքեր որ ինձ Instagram-ում կամ իմ Facebook-յան էջերում գրում են, որ ես ուրիշ ընտանիքի էլ այցելեմ, պետք է ներեք, ես Հայաստանում այլևս չեմ, ես Միացյալ Նահանգներում եմ եւ իմ բարեգործական այս պրոյեկտները ես ինչքան էլ որ ասել էի 2020-ին չի լինելու, ցավոք այս պատերազմը ինձ եւս մեկ անգամ տարավ Հայաստան եւ բերեց։ Christina Tumo, because there's a bunch of clinics that have already provided all the prosthetics in the world for the soldiers from 2016, 2009, 2014, and those soldiers dance better than you and I with their prosthetic leg, and everything for those soldiers are at no cost. No cost, for free. So somebody explain to me, why does it have to take an additional $60,000 that can go to a fallen or wounded soldier's family to build another center when Armenia is supposed to do that at no cost? No cost, for free. So continuing to do something that is the government's responsibility, the diaspora is making the government more disabled than it is already. $190 million goes a long damn way. It doesn't bother me. Բայց հավատա, եթե պետք լիներ, սաղից հետ առաջ ես կանեի այդ զինվորների համար։ So այդ գումարը, որ հավաքում եք, կենտրոն բացեք, չգիտեմ ինչ բացեք, էս անեք, են անեք, շատ ավելի կարևոր տեղեր կարան գնան։ Օրինակ այն զինվորի ընտանիքին, որը որ ապրում է, չգիտեմ, ծայրահեղ, չգիտեմ, որ մարզի, որ գյուղում, որ կորոնայի պատճառով չգիտես քանի ամիս չեն աշխատել այդ մարդիկ, հացին կակա են ասում, այդ ընտանիքին տարեք $1,000 տվեք, ու տեսեք իրանց կյանքը ոնց է փոխվում։ Ընտանիքներ կան Հայաստանում, որ պետական տված իրանց բյուջեով իրանց երեխու գերեզմանը իրանք դրանով գոհ չեն, իրանց 18 տարեկանի շիրիմին ուզում են գնան սիրուն կանաչապատած, սիրուն դարպասով ինչ-որ մի հատ տեղ։ Այ դրա համար տարեք փող տվեք զինվորի ընտանիքին։ Ոչ թե աչ ու ձախ բացեք վերականգնողական կենտրոններ։ Թող ամեն հիվանդանոց մի հարգը սարքի վերականգնողական կենտրոն։ Այսքանից հետո իրանք դա պետք է անեն։ So don't come and tell me why does it bother me. It doesn't bother me. Վերջում ես եմ խնդալու այդ բացողների վրա, որովհետև դուք բացում եք մի հատ կենտրոն, մի հատ տեղ, որտեղ որ դուք կարաք ընդամենը երևի 30-ից 40 հիվանդ տեսնեք, if that, երբ որ կան 10,000-ից ավել վիրավոր տղեկ։ 10,000-ից ավել վիրավոր տղաներ։ Say that out loud a few times. Ու հետո հասկացեք, թե քանի վերականգնողական պետք է բացեք, որ այդքան վիրավոր տղու ոտի հանեք։ Ու այս պատերազմի տղեկին օգնելով
Լիքը են պատերազմի տղեկ գնալով ավելի են ճմրտվում ու չեն կարողանում էլ ոչ ձեր բացեն, ոչ քայլեն, որ ձեր բարձրացնեն, չեն կարում իրենց մորը գրկեն, որովհետև թևերը չի բարձրանում։ Ինչի, որովհետև այն վերականգնողականները, որ բացվել էին Հայաստանում 2016-ից սկսած, անտեսել են որոշ մարզերի զինվորներին։ Թող բոլոր հիվանդանոցների մի հարգը, նես չի, որ սաղ հիվանդանոցները օտիդո, սենց կապիտալնի ռեմոնտ արած հիվանդանոցները։ Հիվանդանոց ոչ մեկ ինձանից շատ մտած չլնի Հայաստանում, զինվորի հետ կապված։ Բոլոր հիվանդանոցներում լիքը տարբեր հարգեր կան, որը որ կարող են դարձնել վերականգնողական կենտրոն։ Թող անեն, Spurk donated $190 million. Do you know what people can do with $190 million? A lot. A lot. Այդքան գինեզիստներ են ավարտում Հայաստանում, այդքան ֆիզիոթերապիստներ են ավարտում Հայաստանում։ Ինձ ասեք, քանի գինեզիստա գնացել անվճար մտել հիվանդանոց ու ասել ես այսօր 8 ժամ այստեղ եմ, որ մեր տղաներին ֆիզիոթերապիայով օգնեմ։ Ասեք, մի քանիսը, 3-ը, 4-ը սիրտ ունեցողները, բա մնացածը։ Ասեք։ Ու այսենց կսպասեմ։ Եթե դուք կարծում եք, որ Spurk-ը, որ իր զինվորի մասին չի մտածում, որ Spurk-ը չի մտահոգվում, որ Spurk-ի որևէ ծնողի համար է 18 տարեկան իր 18 տարեկանին հավասար չի ջիգարով, շատ սխալ եք։ Ինչքանով է մեզ պատիվ բերում, որ ՊՆ-ի դիմաց, Պաշտպանության նախարարության դիմաց դեռ հարյուրավոր ընտանիքներ փնտրում են իրանց երեխուց մի ոսկոր։ Ասում եմ, մեզ մի բան տվեք, տանենք թաղեք, իմանանք որտեղ ենք լացում։ Ձեզ թվում է ինձ նամակ չի գալիս, ձեզ թվում է ինձ այդ ծնողները չեն գրում, ձեզ թվում է ինձ այդ տղեկի քրերը չեն գրում, կամ այդ տղեկի կանայք ինձ չեն գրում։ Իմ նամակները Instagram-ի չենք հասցնում բացենք, չգիտես ինչի, բոլորին թվում է, որ ես պետք է լինեմ առանցի կապը, ու բոլորը ինձ հետ են ուզում կապ հաստատեն։ Եթե դուք ինչ-որ մի բանով ուզում եք հիմա ներկա պահին, you guys, this phone is dying, մեկ վայրկյան, օգնած լինեք, ամենաճիշտն է, որ դուք կապ հաստատեք վիրավոր կամ զոհված զինվորի ընտանիքի հետ և ձեր գումարը ուղարկեք հենց այդ ընտանիքներին։ Ինչ վերաբերվում է, որ ասում են, բա ինչի կառավարությունը, ինչի այսքան երկար տևում, Կարմիր խաչը եւ այլն։ Կարմիր խաչից տեսա մի նյութ, Հայաստանի Կարմիր խաչից, ու ինչ որ այդ աղջիկը ասում է, որ մենք օրը 3 անգամ խոսում ենք եւ ճշտում ենք, թե ինչպես են մեր զինվորներին այնտեղ նայում, իրենց սնունդը, իրենց վիճակը։ Ազիզ ջան, քեզ թվում է թե հայ զինվորը ադրբեջանցու մոտ գերի, քեզ պետք է ասի, որ իր այդ ինչ-որ մի բան վատ է, կամ սխալ է։ Երբ որ ինքը քո հետ խոսում է, հարգելիս, հաստատ զենքը գլխին դրած է խոսում, որ Աստված ոչ անի ինքը մի հատ լեզվի սայթակում անի։ Ուրա մնացել մեր հայերից, սա ուրա։ Մենք ուղարկում ենք տարբեր նամակներ, տարբեր պաշտոնական տեղերի, և մենք, like, shut the hell up. Shut the hell up. Մի խոսա, եթե մի բան խոսում ես ու դու ներկայացնում ես Հայաստանի Կարմիր խաչը, ուրեմն դու մի հատ ընենց մի բան ասա, որ այդ 4000, 5000, թեկուզ 2000 զոհված ու կորած ընտանիքները քեզ լսելով մի քիչ հանգստանան։
հիմա ինձ ասում են, որ բավականին զինվորներ դեռ չկան, ինչի չեն են գերիները գալիս եւ այլն։ Հիշում եք, ափսոս այս հեռախոսից մեջ այդ նկարը, բայց մի հատ գերի կա, որ տարվա սկզբում էր ինքը իր խոդով անցել էր սահմանը։ Հիշում եք, անտառով կորել էր եւ ընկել էր գերի։ Սենց ուսերը իջացած մեղկերեսով մի հատ նկար կա, որ բոլոր տեղերը տարածվում է։ Վստահ եմ տեսել եք այդ տղայի նկարը, չէ՞։ Այդ տղեն խաղաղ պայմաններում ինքը հանկարծակի իր խոդով սահմանը անցել է, դարձել է գերի։ Այդ երախեն հələ հետ չի եկել, այդ երախուն հələ հետ չեն բերել։ Դուք հասկանում եք, was it January, February, չեմ հիշում, որ ամիսին էր, որ այդ տղեն անցել էր, ինքը իր խոդով անցել էր, կորել էր։ Վստահ եմ բոլորդ հիշում եք, կարիճնվի մայկով մի հատ նկար ունի, ուսերը սենց գցած։ Այդ տղեն հələ հետ չի եկել։ Այդ տղուն գոնե հետ բերեիք։ So եթե այդ տղեն հələ հետ չի եկել, ես ընդամենը աղոթում եմ Աստծուն, որ մի օր շուտ մեր այս տղեկը հետ վերադառնան, բոլորը հետ վերադառնան իրենց ընտանիքներին, ողջ, առողջ եւ ոչ հոգեկան խանգարումով։ Որովհետեւ ես գիտեմ, եթե իրենք ֆիզիկապես վիրավոր չգան, վնասված չգան, իրենք հոգեպես տեղում չեն։ Եվ եթե շատերը նկատել եք եւ չգիտեմ նկատել եք թե չէ, շատ ու շատ հերոսներ կան, ովքեր որ վերադառնում են տուն եւ վիդեոներն եմ նայում եւ շատերը սառը այսպես դեմք ունեն թեկուզ իրանց մամային գրկելուց թեկուզ իրանց քուրիկին կնոջը գրկելուց սառը դեմք ունեն որովհետեւ իրանք 50-60 օր հետո առաջի անգամ տեսնում են կենթանի մարդ իրանք առնում են հոտը ուտելիքի տան մեբելի իրանց մոր որովհետև իրանք բացի դիակից արունից վայրի խոզերից թշնամու դիակից խոտից հողից բացի ուրիշ հոտ ու ոչինչ չեն տեսել Ես հիշում եմ նյութեր զինվորները վերադառնալուց անցյալ տարվա, նախանցյալ տարվա ու նայեք հիմակվանները, սառը։ Այս տղաներին պետք է հոգեբանական օգնություն։ Իսկ այն ինչ որ տեղի է ունենում Հայաստանում, հրապարակում, օպերայի դեմ, մենք սպյուրքս նայում ենք այս ամենին և ասում ենք այս ինչ է կատարվում։ So to anyone, մարդիկ ովքեր որ սպյուրքում, Los Angeles-ում, գումարներ են հավաքում, հավաքեք, լավ եք անում, բայց ծախսեք այնտեղ, տարեք նվիրատվություն արեք այնտեղ, որտեղ որ ամենաշատը պետք է ու անհրաժեշտ է։ Զոհված և վիրավոր զինվորների ընտանիքներին։ Իրանցից բացի ուրիշ ոչ մեկի մի օգնեք։ Շենք մի դրեք Հայաստանում, վերականգնողական կենտրոն մի բացեք Հայաստանում, հոգեբանական կենտրոն մի բացեք Հայաստանում, stop making Armenia more disabled than it already is։ Ասում էի, որ հերիքը Հայաստանին անվելի ինվալիդ սարքեք, քան արդեն Հայաստանը կա։ Ով ուզում է լինի այդ աթոռին նստած, ինչ չի հետաքրքրում, Վանեցյան, Նարան, Փաշինյան, Քոչարյան, Սարգսյան, Օլովկան, Ծառուկյան, ինձ չի հետաքրքրում, ով է աթոռին նստած, թող ամեն մեկը մնա իր գործին։
Եվ եթե հիմա ինչ-որ մեկը լեզվի սայթակում կանի ու կասի, որ մեր գործն էլ չի զինվորին օգնելը, այդ է դուք չարաշար սխալվում եք։ Շատ մեծ սխալ ու լեզվի սայթակում կանեք։ Մեր գործը հենց զինվորի ընտանիքին օգնելն է։ Ու այս պահին Հայաստանը լինելով ոչ շատ ամենաիդեալական ֆինանսական կետում help the families directly միանգամից ընտանիքի ուղարկեք։ Ինչքան պետքա տենանք, թե զինվորի ընտանիքը, մաման, ով ինձանից էլ երիտասարդ է, 2002 թվականից ծնվածը իմավոն 2000-ի է, օր ու գիշեր պնեի դիմացնա, կառավարության դիմացնա, որ այդ կինը ասում է, ես պատրաստ եմ, գնամ սահմանը անցնեմ, իմ երախուն ման գամ։ Ասում է, ես պատրաստ եմ, գնամ ես էլ գերի ընգնեմ։ Բտեմ հայ մոր խոսքեր են։ Ու Արմենիա ֆոնդը համահայկական հիմնադրամը բարձրաձայնեց 22 միլիոն դոլար ու այնտեղ գրած էր, որ այս 22 միլիոնը հավաքել ենք նոյեմբերի 9-ից։ Չգիտեմ քանի միլիոն հավաքել էին հոկտեմբերի քանիսից, չգիտեմ քանի միլիոն հավաքել էին սեպտեմբերի 27-ից։ Միլիոն է, դուք խոսում եք միլիոններ։ Դե թող այդ միլիոնները օգտագործեն, բացեն այն ամեն ինչը, որ մեր զինվորներին հարկավոր է։ Իսկ մենք մնացածս յուրաքանչյուրս պետքա փոքր ինչ, չեմ ասում մեր սաղ կյանք, մեր ոչ մեկի ճակատին գրած չի սաղ կյանք, բայց մենք յուրաքանչյուրս պետք է գոնե մի քանի ամիս, ինչքան որ կարող ենք, սատար կանգնենք այս ցուցակների մեջի տղաների ընտանիքներին կամ վիրավոր հերոսների ընտանիքներին։ Դա մենք պետք է անենք։ Բայց այն ինչ որ պետության պատասխանատվությունն է, մի արեք, մի խառնվեք, մի երես տվեք, նորից եմ կրկնում, իմ համար ինձ չի հետաքրքրում ով է աթոռին նստած, I can care less, I don't care, I don't give a shit who's in that chair, don't care։ Ես համ Հայաստանի զինվորներին օգնել եմ, երբ որ Սերժն էր, երբ որ Փաշինյանն էր, երբ որ, չգիտեմ, երևի Քոչարյանի ժամանակ էլ եմ օգնել, չեմ իմացել, ինձ չի հետաքրքրել ով է այդ աթոռում, որովհետև ես գլուխս կախ գնացել եմ Հայաստան, արել եմ ու դուրս եմ եկել։ Ու իմ էջով ես տեղադրել եմ այդ բոլոր նյութերը, որ իմ ֆոնդին նվիրատվություն անողները տեսնեն, թե իրանց գումարը ուր է գնացել։ Դուք էլ արեք։ 10 ընտանիքից վերցրեք $100 և մի ընտանիքի ուղարկեք, կամ երկու ընտանիքի ուղարկեք։ Մարդիկ կան ինձ ասում են, մենք ունենք $6,000, չգիտենք ուր ուղարկենք։ 6 հատ ընտանիքի ուղարկեք։ Մենք հավաքել ենք $10,000, չգիտենք ուր ուղարկենք։ 5 ընտանիքի $2,000 ուղարկեք։ Դուք չեք պատկերացնի այդ փողը Հայաստանում ինչ փոփոխություն է անում։ Իսկ ես վերջի 2 շաբաթը, որ սոցկայքերում չկայի, իհարկե չէի արձագանքում ոչ մի բանի, լուր նայում էի, այն բոլոր նյութերը, տեղադրած ցույցեր, գորալ, մորալ, չգիտեմ, այն իմ վիդեոն, որ նառային մի երկու բան էլ ասում եմ, այդ վիդեոն էլ է լավ տարածվել, հուսամ իրան էլ է հասել։ Այդ ամեն ինչը ես նայում եմ հեռվից ու ասում եմ, լավ, մի քիչ է սպասենք։ Մի քիչ է սպասեմ, մի քիչ էլ սպասեք, տեսնենք, թե արդյոք ուր է գնալու $190 միլիոն։ Եվ շատերդ ինձ ասում եք, որ այդ գումարը մեկ անգամվա համար է, Անի Ազարյան, այդ սաղի խոսացածը հեչ իմը մեջ, դու գիտեք ինձ քանի հոգի է գրում, ասում է Թագուհի ջան, մեր տուն մի եկեք, բայց խնդրում եմ մեր զինվորի մոր հետ խոսացեք, նա ձեր խոսելու կարիքը ունի։
Թագուհի ջան, ինձ հիվանդանոցում, ասիկ հիվանդանոցում մի հատ տղա է եկե մոտեցա, ասում է Թագուհի ջան, ասում է մենք փող չենք ուզում քեզանից, մենակ զանգի հարսիս հետ խոսա, ինքը քո խոսքի կարիքը ունի։ 2016-ի ապրիլ 22-ից ես Հայաստան եմ գնում 7 շաբաթը 1։ Ու ոչ մեկը հենց քո նման անի էր անունդ, եթե չեմ սխալվում։ Չկա որ գա ինձ ասի, նայ տես ոնց ես խոսում, ստեղ զոհվածների ընտանիքներ են քեզ նայում։ 146 զոհված մամա եմ գրկել ու սաղի փոխարեն ցավակցել։ 146 տուն եմ մտել, սաղի սուքը իրանց հետ հավասար ապրել։ Զսպել եմ ինձ, որ չլացեմ իրենց մամաների պես, որովհետև թույլ մարդը չի կարա օգնի։ Զոհված մաման արդեն իրանը արդեն կորցրել է, որ հիմա ինքն էլ իրան կորցնի, իրա համար ոչ մի տակ սառը չի անելու, որովհետև ինքը հողին է դրել իրա 18-19 տարեկանին, ով երևի մի անգամ էր թրաշվել ու գնացել բանակ։ Ես կխնդրեմ այն մարդիկ, ովքեր որ նոր են միացել իմ էջին, լինի Facebook-ս, լինի Instagram-ս, ես կխնդրեմ մի օր, երբ որ պարապ լինեք, որը շատերդ եք, սենց գնացեք ահագին, scroll արեք, բարձացրեք, գնացեք, մի ահագին, մի 3-4 տարի գնացեք հետ, ու նայեք իմ բոլոր վիդեոները։ Ու նայեք, թե Սփյուռքի անունից մենք ինչքան ենք արել արդեն Հայաստանում։ Ու հասկացեք, որ ես իմ տոնս Հայաստանի հանդեպ արդեն սկսում եմ փոխել, բայց մնում եմ նույն սրտացավ եւ հավատարիմ մարդը մեր բոլոր զոհված եւ վիրավոր զինվորների ընտանիքներին։ Տո օգնել եմ վերականգնողականել եմ բացել, տո զինվորի տան վարձել ենք տվել, տարիներով, կոմունալներ ենք տվել, սառնարանել ենք առել, փեջել ենք առել, տուփերով շորերել ենք տարել, անապահովների համար տներ եմ սարքել 0-ից, բայց ես որ հիմա իջնում եմ Զվարթնոց ու ինձ ասում են, «Այսքան վեշը ինչի համար է, սաղ ձերն է», ասում եմ, հա, ասում եմ, օրը 6 անգամ շոր եմ փոխելու, քեզ ինչ։ Ես սկսել եմ այտենց խոսալա, առաջ շատ բարի, այո, իմն են, այս վիճակով էի։ Հիմա փոխվում է ամեն ինչ, որովհետև ամեն մեկը Հայաստանում պետք է մնա իրա գործին։ Ամեն մեկը պետք է Հայաստանում մնա իրա գործին։ That goes for everyone, from nurses to doctors to government. Բոլորը թող մնան իրանց գործին եւ անեն այն, ինչ որ իրանց պարտականությունն է։ Եվ հիմա մեր պարտականությունը այն է, որ եթե մենք ունենք 10,000-ից ավել վիրավոր զինվոր, մենք պետք է այդ 10,000-ի անունն էլ իմանանք, անունն էլ, ազգանունն էլ, հասցենն էլ, հեռախոսահամարն էլ, մամայի համարն էլ, մարզն էլ, քաղաքն էլ, ամեն ինչը մենք պետք է իմանանք այդ զինվորի, բոլորինը, հատ-հատ։ Ու ես վստահ եմ, որ Հայաստանում հաստատ, կներեք, ԱՄՆ-ում հաստատ կա 10,000 ընտանիք, որ գոնե մի տարով $200 կարա ուղարկի այդ վիրավոր զինվորին։ Վերջ, և վստահ եմ եւս 10,000 ընտանիք կարանք գտնենք մի $300 էլ ուղարկի զոհվածի ընտանիքի, մինչև որ Հայաստանի Հանրապետությունի 1000 դրամների ֆոնդը փող հավաքի մի ձև ոնց ուզում է, որ այս մեր զինվորների թոշակ տա, կանխի այդ նախնական վճարը տա 10 միլիոնի։ Ես զինվոր գիտեմ, ով ընենց զինվորա, որ ես ավոյին սաղ կյանք կվստահեմ այդ զինվորին, կարամ թողնեմ ավոյին Հայաստանում ու ավոն կարա ամիսներով ընդեմենա ես հետ գամ լոս։ Այդ զինվորը չունի իրա ոտքը։ Ու երբ որ ինքը 2018-ին գնում է իրա կոմիսիային,
իրան երկրորդ կարգից իջացնում են երրորդ կարգ։ Այդ տղեն ասում է, բայց ոտս չի աճել, ինչի եք իջացնում իմ կարգը։ Ասում է, դե տղա ջան, բավականին արդեն վարժ ես սկսեք քայլելը։ Ու այդ զինվորի կարգը իջացնում են, երրորդ կարգ։ Նշանակում է նա զրկվում է հիվանդանոցի անվճար ծառայություններից, նշանակում է, որ նա զրկվում է, չգիտեմ, տարբեր ուրիշ բաներից եւ իջացնում են իր թոշակը by like $11, որը $11 ԱՄՆ-ի կարող այդ զինվորի համար լիքը մեծ դեր կատարել իր կյանքում։ Ու այդ կոմիսիայի բժիշկները հələ չեն փոխվել, հələ նույնն են շատերը։ So ես կխնդրեմ ոչ մեկ, ով ուզում եք եղեք, չգաք իմ էջ ու չփորձեք ինձ Հայաստանի մասին դաս տալ, ու թող ոչ մեկ չփորձվի գա իմ էջ, փորձի ինձ ինչ-որ բան սովորացնի, որովհետև ես իմ հեռախոսներով ու նյութերով, ես իմ հեռախոսների ընդամենը 20%-ն եմ տեղադրում, որ դուք տեսնեք։ Այն 80%-ը զինվորի մոր խոսալ, հոր խոսալ, իրանց ջղայնությունը, զինվորի բաներ պատմելը ես չեմ տեղադրում իմ էջով։ Շատ բաներ կան, որ դուք չեք տեսնում։ Բայց եթե հանկարծ մեկը փորձվի ինչ-որ մի բան ինձ հակառակ ապացուցի, ես ձեզ լիքը բան ունեմ ցույց տալու իմ որևէ հեռախոսով։ Թուրքերը չգիտես ինչի եկել են իմ էջ, թող գան։ Ես չգիտեմ, եթե այս հեռախոսից մեջ ունեմ այդ նյութը, որ ես շատ կուզեի, որ դուք տեսնեք, մի վայրկյան։ Թեկուզ փոքր ինչ, բայց փորձեմ գտնեմ, եթե իհարկե կա այս հեռախոսում։ Ահա։ Սա ապրիլյան պատերազմի վիրավոր հերոս Շանթ Ղազարյանն է։ Հուսամ մեկ վայրկյան լավ կադր կգտնեմ։ Եվ ես այս ցույց եմ տալու ձեզ, որ դուք հասկանաք ինքը թալիշում կորցրել է իր ոտքը։ Եվ Հայաստանում ինքը ստացել է անվճար պրոթեզ։ Եվ տեսեք, եթե դուք կարաք Իրանից լավ շալախոպ արեք։ Ապրիլյան պատերազմի մասնակից։ Կխնդրեմ այն մարդիկ, ովքեր որ վիզ դրած փող են հավաքում, որ Հայաստանում ինչ-որ նոր վերականգնողական բացեն պրոթեզների համար, stop it։ Դուք այդ պրոթեզից լավ պրոթեզ չեք սարքելու։ Եթե ինչ-որ պրոթեզի որակ կա, մի հատ նոր լավ ձև կա, ավելի լավ այդ նոր լավ ձևը տարեք Հայաստանում արդեն բացած վերականգնողական մի պրոթեզի կենտրոնին ու ասեք մենք ձեզ լավն ենք բերել ավելի։ Stop making Armenia more disabled than it already is. Stop spoiling them. Դրա համար ես ոչ մի բան Հայաստանում ոչ մի զինվորի համար չեմ անում, այն ինչ որ պետության պարտականությունն է։ Եղավ։ So հուսամ այս ամբողջը ձեզ համար լիքը սնունդ եղավ ձեր ականջներին եւ դուք լիքը բան հասկացաք այս ամեն ինչից եւ հուսամ որ այսուհետ յուրաքանչյուրդ լիքը կմտածեք հետո նոր քայլ կանեք եւ այսքան դաթարից հետո ես իմ նրվերս չեմ փչացնում հավատացեք ես այսքանը դեռ շատ բաներ ունեի ասելու այնքան բան էի ես օրինակ սկրին արել որ հիշեի որ ձեզ ասեի բայց ցավոք այս հեռախոսի մեջ է Ես դեռ շատ բաներ ունեմ ասելու։
Շատ։ Բայց դեռ ես կլռեմ, դեռ ես լուր կշարունակեմ օգնել մեր զոհված եւ վիրավոր զինվորների ընտանիքներին։ Ես դեռ շատ հանգիստ կշարունակեմ հետևել Հայաստանում տեղի ունեցածը։ Բայց եթե մարդիկ ունեն խորհրդի կարիք ԱՄՆ-ում, լոսում եւ ուզում են իմանան, թե ինչով կարան օգնեն Հայաստանում, այսքան զոհվածի անուն ունեմ։ Եկեք։ Ես մի վայրկյանում կարամ նաև ունենամ բոլոր վիրավորների անունները։ Մի այսքան էլ, եթե ոչ ավել, լինելու է վիրավորի անուն։ Ցավում եմ, որ մեր զոհված եւ վիրավոր ընտանիքների նամակներին չեմ կարողանում պատասխանեմ եւ հայրենիներս պետք է հասկանաք, որ այլևս ես Հայաստանում չեմ կարող այցելել ուրիշ ընտանիքի։ Ժողովուրդ կոմենտ չեմ կարող նայեմ, հիմա չեմ ընկնելու կոմենտների հետևից։ It's okay։ Ցավոք ես չեմ կարողանում անդրադառնամ ձեզ, որովհետեւ Հայաստանում հիմա այն վիճակն է, մեկ է մի բան։ Դուք ինչքանով եք լավություն անում, որ այդ գերիների վիդեոները ամեն օր տեղադրում եք ձեր էջերով ու գրում եք ժողովուրդ տարածեք։ Ինչ տարածեն։ Ում համար տարածեն, որ ով տեսնի։ Ձեզ թվում է թե պետությունը, կառավարությունը աթոռի Հայաստանից դուրս Facebook-ը դարձրել եք մեր թշնամին։ Facebook-ը դարձրել եք հայ թշնամին։ Հերիքա։ Ինչի եք տարածում, ոչ են գրում տարածեք, որով տենա։ Որ տարածեցի իմ էջի, բացի հայերից ուրիշ մեկը տենալու է, եթե դուք ունեք ձեր էջում պաշտոնյաներ Ֆրանսիայից, չեմ Եվրոպայից, Ռուսաստանից, Լոս Անջելեսից ոչ հայ ունեք, տարածեք թող տեսնեն։ Բայց դուք որ ունեք 400 հատ ֆրենդ ու 400-ն էլ հայ են, ու դուք տարածում եք, ում համար եք տարածում, ում եք ուրախացնում։ Ինչքանով է ճիշտ, որ վիրավորի կամ գերի ընտանիքը մտնում է ու այդ ամեն ինչը ամեն օր տենում է։ Մի արեք։ Հավատացեք, բոլորն է գիտեն, որ ընդ գերի կա, բոլորն է գիտեն գերի դեմքը, գերի անունը, ազգանունը, ֆորմայի գույնը, վերջի հագած մայքեն։ Մի արեք, stop it, հերիքա։ Facebook-ը պատերազմի ժամանակ եղավ մեր ամենաառաջի թշնամին։ Ես մի հատ նկար էի տեղադրել, հերու, զինվորները հերու մեքենաների մեջ, հերու, համաները փակել էի, ձեռքով էի անում իրանց, Գեղարքունիքի մարզ Սևանի ճանապարհին մենք իրենց տեսանք, կանգնեցինք, խոսացինք իրենց հետ, այդ նկարը տեղադրել էի, փիլիսոփաները, դոկտոր պրոֆեսորները, եկան ու ընկան այդ նկարից ջանը, ինչ իրավունքով եք, սա իրավունք չունեք, իրանց կյանքը վտանգի եք դնում, բայց եթե չեմ սխալվում, դրանից մի 10 օր առաջ եւ ամբողջ 10 օրը, որ դիրքերից ասես, որ զինվորը իր տեղը չէր նկարում գցում, իր դեմքը սելֆի չէր անում գցում, ուր էին իրանց մեծերը, ով էր իրանց հրամանատարը, ինչի էին իրանք սելֆոններով մտնում լայվ ու վիդեոներ անում։ Այդ իմ գցած նկարը մեջ, այն մնացածը, որ դիրքերից ով ինչ ասես դնում էր, հեչ։ Դուք եկել եք մի հատ մարդու էջ, այս աղջկա էջ, ով 2016-ից քուն ու դադար չունի Հայաստանի զինվորի համար։ Հազարից մեկը, որ ես իմ էջերով, այս կորոնայի պատճառով առիթ էի գտել, որ տեղադրեի առօրյա, ես ու Ավոն,
Շունիկ ունենք տանը հիմա, բենջին։ Դրանից առաջ ու հիմա իմ էջը դարձել է սքոս սրա։ Իմ էջը նվիրված են մենակ Հայաստանի զինվորներին, իրենց ընտանիքներին եւ իրենց հոգսերին։ Ու դեռ շարունակում եմ, քանի որ դեռ ես իմ այս վերջի այցից ունեմ դեռ 60-ից ավել նյութ, որ դեռ պետք է տեղադրեմ։ Շատ մարդիկ կարող են չհետևել իմ էջը, այլևս դուրս կգաք իմ էջից, չեք սիրի իմ էջը եւ այլն եւ այլն։ Դա ձեր խնդիրն է, ոչ մեկ ձեզ չի ստիպում իմ էջում լինել։ Մի քանի հոգի նամակ էին գրել, այդ ձեր հավաքած գումարը ուր է գնում, ասում եմ զոհված զինվորների ընտանիքներին կարող եք նայել, կներեք, զբաղված ենք նման նամակներ, չեմ կարող պատասխանել։ Բա քանի զինվորի եք այցելելու, անկապ հարցեր, որ ես իմ սաղ այդ ամեն գործս թողնեմ, չգիտեմ, որ մարզի, որ գյուղում, նստեմ քո հարցերին պատասխանեմ, նման մարդկանց մենք ժամանակ չունենք պատասխանելու, որովհետև իմ էջերի թափանցիկությունը այս կլինկորի թափանցիկության պես է։ Ու այդ մարդուն, այդ կնոջը ես բլոկ եմ անում, որովհետև հաստատ ես ոչ իր գլուխը ունեմ, ոչ նրվերը, ոչ հավեսը։ Ու ինքը ասում է, գիտեք, քանի որ դուք ինձ բլոկ արեցիք, ես ձեզ պետքա գումար տայի, բայց չտվեցի, որովհետև դուք իմ հարցերին չպատասխանեցիք։ Ախպեր, շնորհակալ եմ։ Գնացեք ում ուզում եք նվիրատվություն արեք։ Ձեր նման հովանավորներ իմ էջին երբեք պետք չեն։ Օ, այս թուրքերը էս ինչքան են։ Իմ նրվերը հլը ձիք են, հլը դիմանում եմ, որովհետև ես վերջապես հասկացել եմ, որ Հայաստանում կան բավականին, ինչպես իմ թիմի Ժաննան է ասում, շերեփով վեկալած մարդիկ։ Հայաստանում էլ չէ նաև, Սփյուռքում։ Գնացեք, զբաղվեք, դուք ինքներդ ձեր գործով, նմաններդ ինձ մի գրեք, պետք չի ձեր պես հովանավորներ իմ էջում, իմ պրոյեկտին։ Ոչ մեկի չեք վստահում, գնացեք ինքներդ գտեք Հայաստանում մի զինվոր, ուղարկեք իրենց։ Բա ինձ բլոկ արեց, ես իրան նվիրատվություն չարեցի, բայց տեսար դու, մի արեք։ Ես լիքը ընտանիքների ունեմ պատասխանելու, և լիքը ընտանիքներ դեռ մեր օգնության կարիքը դեռ շատ ունեն ու դեռ պետք է ունենան։ Annie Matthews, thank you. Եվ ես 2021 թվականը ես վստահ եմ, որ կդարձնեմ մի պրոյեկտ, որտեղ որ յուրաքանչյուրը դեռ առիթ կունենաք օգնել մի վիրավոր կամ զոհվածի ընտանիքի։ Որովհետև եթե այսքան ցուցակներից ես այցելել եմ ընդամենը 146-ին, դուք յուրաքանչյուրդ կարող եք դառնալ մի մասնիկ այդ ընտանիքներին օգնելու համար։ Նրվե այդ քարից է, երևի։ Ես իմ դեմքին ֆիլտր չկա, բայց շնորհակալ եմ կոմենտի համար։ Ես բայց շնորհակալ եմ։ Ինչ որ մեկը վատ կոմենտ ա գրել երևի ռուսերեն, ստեղ մի րոպե, guys, մեկ վայրկյան։ Ինչ որ մեկը ջղային դեմք ա դրել։ Հա, մեկը մի բան ասեմ, էլի ռուսերեն մի գրեք, որովհետև ռուսերեն չեմ հասկանում։ Լավ կլինի, որ ռուսերեն չգրեք։ I try to block those people who are stupid, but there are too many of them. Երևի այսքանը, ես սիրում եմ ձեզ բոլորիդ, լավ եղեք, առողջ եղեք, փորձեք իմ նրվերը չուտեք, և այդքանը։ Ես կգծեմ մի ծրագիր, որտեղ որ յուրաքանչյուրդ առիթ կունենաք մասնիկ կազմեք վիրավոր և զոհված զինվորների ընտանիքներին օգնելու համար, բայց քանի որ դեռ շատ են և արդար չի լինի հենց հիմա
շարժվենք այն ընտանիքներով, որը որ կան, որովհետև դեռ շատերի անուններ նոր են բարձրաձայնվելու։ Մենք ես կսպասեմ մի քիչ, մինչև որ այդ անունները ավելին գան, որ բոլորին էլ fair chance լինի, որ իրենց էլ օգնություն հասնի։ So please be patient եւ խոստանում եմ ձեզ, որ կգծեմ մի ծրագիր, որտեղ դուք ինքներդ կարող եք օգնել այդ ընտանիքներին առանց որևէ մի միջնորդի եւ դուք ինքներդ կարող եք հենց կապը պահպանել այդ հերոսի ընտանիքի հետ։ Գումար փոխանցեք իրենց քարտին, գումար փոխանցեք հենց առանց որևէ միջնորդության մանիտունի միջոցով, որը որ մենք ենք շատ օգտագործում։ Ես գիտեմ, որ հիմա իմ էջում նայում են ինձ ապրիլյան պատերազմի մասնակիցներից շատերը։ Ես ձեզ շատ եմ սիրում եւ հենց այդ պատերազմն է, որ առիթ եղավ, որ ես ճանաչեմ ձեր նման տղաների եւ ձեր ընտանիքների նման ընտանիքների Ռոլանդին տեսա Սահակյան այստեղ եւ շատ ուրիշ հերոսների անուններ տեսա, Տիգրան Մկրտչյանի ընտանիքի անունը տեսա այստեղ։ Սիրում եմ ձեզ բոլորից շատ, ամուր եղեք եւ այս ամենի մեջով մենք կանցնենք դեռ հայը ամուր է, հայը շատ ամուր ազգ է, պինդ ենք եւ կխնդրեմ, որ մտածեք, թե ինչեր եք տարածում ձեր էջերով, մտածեք, թե ինչ նյութեր եք տարածում ձեր էջերով։ Կխնդրեմ վերանայեք ձեր էջի վրայի տեղադրված վերջի 1 ամսվանը եւ ջնջեք այն ամենը, որը որ հային ավելի ցավ է բերում։ Երևի այսքանը եւ ես սա Հովսեփ Կիրակոսյանի քույրիկն է, քնարիկն է եւ ապրիլյան պատերազմի Աննա Համբարձումյանը։ Աննաս, ես ձեզ բոլորից շատ կարոտել եմ։ Հրաչյա Մուրադյանի կինն է։ Եվ այստեղ տեսնում եմ Անուշիկին, ով Անուշիկը կազմել է մի փոքր մասնիկ իմ թիմից մի ժամանակ եւ իր եղբայրն է զոհվել այս պատերազմի ժամանակ Անուշ ջան առիթ չի եղել որ ես կարողանամ քեզ գրեմ, բայց հիմա բոլորի արչեւ ուզում եմ ցավակցեմ մեր բոլորի կողմից ձեզ քո ընտանիքին ամուր եղիր եւ ես իհարկե շաբաթներ հետո եմ իմացել որ դա հենց քո հալալ եղբայրն է եղել սիրում եմ բոլորից շատ շնորհակալ եմ որ իմ էջը այսքան ակտիվ եք պահում բարի գիշեր Հայաստան բարի օր Լոս Անջելես այսքանը երևի ստեսություն ձեզ